Մաքսի վրա կրակողին գտի դժվար էր, ես քո տղու արածը ծենծուն միջև էսօր հանել է։ Եթե ինձ տանեք քաղմաս, ու ես ընդե ասեմ, ինչ ա եղել ու ինչ կա, հաստատ ձեր ու ձեր կարիերայի վերջը գալու է։ Բայց ինչո՞ւ կարող ենք համոզված լինել, որ հենց Անժելնա Յուրիին էլի տղա պարգևել։ Մենակ այն մտքից, որ ինքը կարա ուրիշին սիրի ու համուսնանա, ես ուզում եմ մեռնեմ։ Ձեզ չեն ասել, որ ստե աշխատողները պետք է լողացած ու թրաշված լինեն, դա ի՞նչ ա վիճակները, տարա։ Յուրիկը, որ իմացավ իր տարածքը ինքն է մտնում, ինձ ու քեզ հետ դաժան կվարվի։ Ես հիմա այստեղ եմ, որ քեզ ասեմ, որ դու բավականին շատ թշնամիներ ունես։ Հիմա ամենակարևոր թեման մեզ համար Յուրիկի տղուն գտնելն է։ Հարազատ թշնամի, վաղը, Armenia TV-ի եթերում։